Pariere cu dictum e horizontul hertacan togarcume. Varșapet Nicol Pașinian în tunele Iehahava migrația ei pahastacanerii este rahamvat zanzanț, arțării Hansna Jovina Hagahiara Cintehakal, Pol Gavanin, Vercines Pastahava, Karakelucian, Pajastane, Jamanel, Lacini Michanskov, Azat Anvetank Mutkia, Pohovum, Zekucina, Hapatra, Smașor, Janakterum. Hai să mă textum când Narkvelen, Adarbejani Kohmis, Lacini Michanskia, Polini, Șurja Pakman, Hetevan Kovler, Nei Garabahum, Stehtvat, Humanitar, Ceknajamin, Verabero, Harcer. Varșapet Narzana Grelevor, Adarbejana Kankohme, Datarec, Rele, Hajastanis, Lernei Garabah, Gazi, Evelectra Energie, Mata cararunere, isc să nunt te rapohum, mie în haara pahnerii miciosov. Nășele vor aia samen, nadrbejani, cohmiți arvume, lerne, garabahum etnic, zătuneri, efte raspanuți, unirea ca naselune patakov, parcea pete care vor ele, te riune, țorine, catman, miciasgain, handruțian, hamarjec, arzagancă. Varșapet Nicol Pașinian în tunele nev Ungariei Pohvarșapel, Jol Șemenin, Zruțachisner în Andra Darțelen, Tarața Șorgenain, e Miciazgain, Nășanacuțian, Tarber Harțării. Nicol Pașinian în Erca Ețrele, Adarbejani Kohmis, Lacini Michanski, Aporini Șorgea Pakman, Hetevankov, Lerne, Garabahum, Stehtvat, Iravicea, Căiev, Îngățel, Vordrea, Hetevankov, Teri, Haițun, Naprume, Humanitar, Ceknajam. Varșapet Narzana Grele, vor Adarbejana Kankohme, Datare Ețrele, Haistanis, Lerne, Garabah, Mata Cararvo, Gaziev, Electra Energie, Mata Cararunerisc, să nu te rapohme, Miain, Haara Pahneri Miciosov. Pașinianii Hoscova și Samen, Nadarbejani Kohmis, Arvume, Lerne, Garabahum, etnic, zătuneri, efte raspanuți, unirea ca naselune patakov. Varșa pe care vor ele te riuneți, vor indicatma, Michazgain, Handruțian, Hamarjec, Arzagancă. Hayastanum jogovertavarutyan nakatmam veraberbunk'a gortzik e tsarayel vorpesi bolorus Lernayin Karabaghi hartsi masin ճշմարտությունը չիմանանք այս մասին ասել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը ժողովրդավարության հայկական ֆորումի ընթացքում ապան գծել որ այժմ ժողովրդավարությունը Հայաստանի հիմնական բրենդն է ես այսօր ասացի որ ժողովրդավարությունը մեզ համար ռազմավարություն է բայց ժողովրդավարությունը հենց մեր գաղափարախոսությունն էր որը առաջ էր մղում մեզ դեպի հեղափոխություն Եվ դա է պատճառը, որ ժողովրդավարությունը դարձավ եւ եղավ եւ շարունակում է լինել Հայաստանի բրենդը։ Ժողովրդավարության բացակայությունը Հայաստանի Հանրապետությունում կամ ժողովրդավարության նկատմամբ վերաբերմունքը ծառայել է գործիք, որպեսզի մենք բոլորս չիմանանք ողջ ճշմարտությունը Ղարաբաղի հարցի մասին։ Սա շատ կարևոր նրբություն է։ Եվ ես իհարկե չեմ ուզում քաղաքական բանավեճի տեղիք տալ, քաղաքական բանավեճ առուցել, բայց այն մոդելը, որ Ղարաբաղի հարցի մասին փորձագետի մակարդակով տեղյակ են մի քանի հոգի ընդամենը, դրա ամենավառը պատճառն է։ Եվ ամենամեծ խնդիրը, որի հետ մենք բախվել ենք, հենց դա է։ Եվ այսա պատճառը, որ հիմա մենք Ղարաբաղի հարցի մասին ժողովրդավարության պայմաններում է, որ նոր տեղեկություններ ենք իմանում, հայտնի բարերի նոր իմաստներ եւ ենթատեքստեր ենք վերհանում եւ սա շատ կարեւոր նրբություն է։ Հայաստանի ժողովրդավարությունը այո համարում է անշրջելի ներքին առումով։ Իսկ արտաքին առումով ինչ վտանգ կա, ինչ վտանգներ կան։ Ես ուզում եմ մեր ոչ վաղ անցյալի մասին խոսել։ Տեսեք 2021 թվականի Մայիսի 10-ին ուժի մեջ է մտնում իմ եւ իմ հրաժարականը եւ խորհրդանը լուծարվում է, այսինքն երկրում փաստացի չկա ոչ կառավարություն, ոչ խորհրդարան եւ մայիսի 12-ին տեղի ունենում Ադրբեջանի ներխուժումը սոթ խոզնավար հատվածում եւ զրո ռեակցիա հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության կողմից այժմ քրեական գործով կան բարձրաստիճան զինվորականներ կալանավորված
Ինչի համար են նրանք կալանավորված, որովհետև պարզվում է, որ նրանք ոչ մի գործողություն չեն ձեռնարկել Հայաստանի ինքնիշխան տարածքը պաշտպանելու համար։ Հասկանում եք, ոչ, ու նրանք չունեն բացատրություն, որովհետև ամեն ինչ կարող է ունենալ բացատրություն։ Եվ միանշանակ հիմա եկեք պատկերացնեք, եթե մեր ռեակցիաները լինեին շատ, այսպես ասած, գծային 2021 թվականի մայիսին, մենք և ժողովրդավարությունը կկորցնեինք, և պետությունը կկորցնեինք, և ասվածի մեջ ոչ մի չափազանցություն չկա։ Երբ որ Ուկրաինայի իրադարձությունները սկսվել էին, Հայաստանը փորձում էր, այսպես ասած, բալանսավորված որոշակի դիրքորոշումներ ունենալ իր քվեարկություններով եւ այլն, եւ այդ պայմաններում կար մի իրավիճակ, երբ որ դա որոշակի գողունակություն էր ձևավորում ըստ էության բոլոր գործընկերների մոտ, բայց իհարկե ես նաեւ հրապարակային ասել եմ, ակնհայտ է, որ ժամանակի ընթացքում Հայաստանի մանյովրի եւ բոլորի մանյովրի դաշտը նեղանում է։ Եվ սա իհարկե շատ լուրջ մարտահրավեր եւ պրոբլեմ է բոլորիս համար։ Եվ Հայաստանի Հանրապետության համար առավել ևս իր խոցելիությունները հաշվի առնել։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը տիկնոջ Աննա Հակոբյանի հետ մայիսի 31-ից հունիսի 2-ն աշխատանքային այցով մեկնել է Մոլդովայի Հանրապետություն։ Վարչապետը Քիշնևում կմասնակցի Եվրոպական Քաղաքական Համայնքի 2-րդ գագաթնաժողովին։ Միջոցառման շրջանակում վարչապետը երկկողմ հանդիպումներ կունենա միջազգային գործընկերների հետ։ Քիշնևում նախատեսված է նաև Հայաստանի վարչապետի, Ֆրանսիայի նախագահի, Գերմանիայի կանցլերի, Եվրոպական խորհրդի նախագահի և Ադրբեջանի նախագահի հնգակողմ հանդիպումը։ Միջազգային իրավական հարցերով ներկայացուցիչ Գրասենյակից հայտնում են, որ Հայաստանի կառավարության կողմից ավելի վաղ ներկայացված դիմումի հիման վրա մարդու իրավունքների Եվրոպական դատարանը կայացրել է որոշում և պահանջել Ադրբեջանից մինչև սույն թվականի հունիսի 6-ը ներառյալ տրամադրել հետևյալ տեղեկությունը. Արդյոք երկու զինծառայողները գերու կամ այլ կարգավիճակում գտնվում են Ադրբեջանի տիրապետության տակ, եթե այո, դատարանը Ադրբեջանից պահանջել է տրամադրել տեղեկություն զինծառայողների պահման պայմանների և բժշկական հետազոտությունների մասին։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը ընդունել է Արգենտինիայի խորհրդարանի Արգենտինա-Հայաստան բարեկամական խմբի նախագահ Գիժերմո Անդրադայի գլխավորած պատվիրակությանը։ Ալեն Սիմոնյանը վերահաստատել է, որ Հայաստանը հանդես է գալիս տարածաշրջանում կայուն խաղաղության հաստատման օրակարգով։ Նա երախտագիտություն է հայտնել Արգենտինայի սենատի կողմից Լաչինի միջանցքի արգելափակումը դատապարտող և դադարեցնելու կոչ անող հայտարարություն ընդունելու համար։ Արգենտինացի գործընկերներն առանցքային են համարել մեր տարածաշրջանում խաղաղության և կայունության հաստատումը, պատրաստակամություն հայտնելով լիազորությունների շրջանակում նպաստել այդ գործընթացին։ Արցախի Հանրապետության նախագահ Հարայք Հարությունյան այցելել է Արցախի Գերագույն դատարան և հանդիպել դատավորների և դատական համակարգի ծառայողների հետ։ Հարայք Հարությունյանը խոսել է ստեղծված ռազմաքաղաքական իրավիճակի, առկա պայմաններում իրավապահներից և դատական համակարգից ունեցած ակնկալիքների մասին։ Ազգային ժողովի մշտական հանձնաժողովների համատեխնիստում շարունակվել են 2022 թվականի պետական բյուջեի կատարողականի քննարկումները։ Զեկույցով է հանդես եկել նաև կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարը։ Ժաննա Անդրեասյանը անդրադարձել է նաև ուսուցիչների ատեստավորման գործընթացին։ Մեր կարևորագույն ծրագրերն են ուսուցիչների վարձատրության ուղղված ծրագրերը, և մասնավորապես գիտեք ուսուցիչների կամավոր ատեստավորման գործընթացը, որի շրջանակներում նախորդ տարի շարունակել ենք պրոցեսը, և ունենք ուրեմն 1565 ուսուցիչներ կամ շահառու ուսուցիչների 5.5%-ը, որոնք կամավոր ատեստավորման արդյունքում արդեն իսկ բարձրացված դրույքաչափով և հավելավճարով վարձատրվում են, և թվերը նույնպես առիթ եղավ վարչապետի կողմից հնչեցվելու, միջինում, չնայած այստեղ միջինի մասին դիտարկումներ հնչեցին, միջինում աշխատավարձերը կրկնապատկվել են, այսինքն եթե ուսուցիչները մինչև այդ միջին դրույքաչափը 125,000 էր, ապա այս պահին 250,300 դրամ է կազմում, ուրեմն կամավոր ատեստավորման մասնակցելու և հաջող արդյունք ցուցաբերելու պարագայում, բայց ուսուցիչների մասնակից ուսուցիչների 28%-ը 300,000 դրամ և ավելի վարձատրության է գնացել, և այս ցուցանիշները էապես կարող են բարելավել։ Հիշեցնեմ, որ մենք հիմա նույնպես գտնվում ենք կամավոր ատեստավորման համար դիմումների ընդունման գործընթացում, և այս գործընթացը շարունակելու ենք մինչև հուլիսի 15-ը, դիմումներն ընդունում ենք, այս պահին ունենք ավելի քան 3,600 դիմումներ, կարող են դիմել նաև չաշխատող անձինք, որոնք բավարարում են ուսուցչի որակավորմանը, և առիթից օգտվելով խրախ
խոսում եմ բոլորին, ուրեմն ակտիվորեն դիմել եւ մասնակցել այս ծրագրին, որը վարչատրության բարձրացման ռեալ հնարավորություն է։ Կարևոր բարեփոխումներ ենք իրականացրել նախադպրոցական կրթության ոլորտում, որտեղ առաջին անգամ իրականացրել ենք մանկավարժների պարտադիր վերապատրաստման գործընթաց, որը նախկինում ընդհանրապես չի եղել եւ պետության կողմից նոր քաղաքականություն է։ Տնորեն դառնալ ցանկացող անձանց հավաստագրման գործընթաց ենք անցկացրել եւ նույնպես ակտիվ մասնակցություն ենք ունեցել, եւ սա կարծում եմ շատ էական է, որպեսզի մենք կրթության ворակի մասին խոսելիս սկսենք ամենասկզբից նախադպրոցական կրթության ворակի բարելավումից, եւ այս ուղղությամբ աշխատանքները էապես ուրեմն կարեւոր եմ համարում մեր արդյունքների համար։ Շատ կարեւոր է, որ համընդհանուր ներառման գործընթացն ենք սկսել նախադպրոցական կրթության ոլորտում եւ ֆինանսավորում ենք իրականացնում նաև կրթության և զարգացման առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների համար, որ առաջին անգամ է իրականացվել նախորդ տարվա սեպտեմբերից։ Իհարկե այստեղ այս երեխաների նախադպրոցական կրթությունը խրախուսելու կարիք ունենք։ Եվ բնականաբար մեր աշխատանքները շարունակել ենք նախնական միջին մասնագիտական կրթության ոլորտում, բարձրագույն կրթության ոլորտում։ Եթե հարցեր լինեն, սիրով կանդրադառնանք այս ոլորտների ծրագրերին, մեր ոլորտները շատ են, ես կուզեմ ավելի քիչ խոսել, շատ ժամանակ թողնել հարցերին։ Գիտության ոլորտում մենք ունենք գիտնականների աշխատավարձի բարձրացման ծրագիրը, որի մասին էլի բազմիցս առիթ ենք ունեցել խոսելու ատեստավորման արդյունքում, որը ըստ էության կարելի ասել հաջող չեն հաղթահարել գիտաշխատողների շուրջ 18.4%-ը։ Մենք ունենք աշխատավարձերի փուլային բարձրացում, որը շարունակվելու է մինչև 2025 թվականը, և այս պարագայում ուրեմն էական աճ ենք գրանցելու մեր գիտաշխատողների աշխատավարձերի մասով։ Գազպրոմ Արմենիա ընկերությունը տեղեկացնում է, որ պլանային աշխատանքներ իրականացնելու նպատակով հունիսի 2-ին ժամը 12-ից մինչև ժամը 17-ը կդադարեցվի Սյունիքի մարզի Կապան քաղաքի Հունանավետիսյան թաղամասի թիվ 16, 18, 20, 22, 24, 26 բազմաբնակարան շենքերի գազասպառողների գազամատակարարումը։ Գազպրոմ Արմենիան հայցում է գազասպառողների ներողամտությունը և խնդրում պահպանել անվտանգության կանոնները։ Վերացուցիչ տեղեկություններ ստանալու նպատակով կարող եք զանգահարել 104 հեռախոսահամարով։ Այսքանն ենք նախատեսել այժմ, կհանդիպենք ժամը 20-ին առայժմ։